Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախամարոտ։ Երեկուշ երեկոյան Հայաստան է ժամանել Ղազախստանի ագնախարար Երմեք Կոշերբաևը, իսկ ապրիլի 9-ից 10-ը պաշտոնական այցով Հայաստանում կգտնվի Էստոնիայի արտաքին գործերի նախարար Մարգուս Ցահքնան։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ կուլիսային որևէ հանդիպում տեղի չի ունեցել։ Լրագրողներ հետ զրույցում հայտնել է Նիկոլ Փաշինյանը։ Նա խոսել է նաև երկաթուղու կոնցեսիա կառավարումը երրորդ երկրի հանձնելու հնարավորության, սահմանադրական փոփոխությունների եւ ներքաղաքական իրավիճակի մասին։ Կառավարության այսօրվան նիստում ընդունվել են կարևոր որոշումներ։ Գործադիրը 172 միլիոն դրամ է հատկացրել Հրազդանի կիրճում հանգստի գոտի կառուցելու համար, հաստատել է չեղարկված շվերտների փոխհատուցման կարգը, նաև հայտարարել գյուղացիներին մինչև 2 միլիոն դրամ անտոկոս վարկեր հատկացնելու մասին։ Թուրքական մամուլում վերջին օրերին կրկին ակտիվացել են Ալիջան-Մարքարա սահմանային անցակետի հնարավոր բացման վերաբերյալ քննարկումները։ Թեման ներկայացում է թե քաղաքական, թե տնտեսական տեսանկյունից, սակայն հրապարակված նյութերը վկայում են, որ անցակետի պաշտոնական բացման ժամկետը դեռևս հստակեցված չէ։ Չնայած Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև ձեռք բերված հրադադարին, տարածաշրջանը դեռ հեռու է կայունությունից։ Իսրայելի հարվածները Լիբանանում, նաեւ միմյանց նկատմամբ հնչող փոխադարձ մեղադրանքները կարող են տապալել նոր մեկնարկող բանակցային գործընթացը։ Երեկուշ երեկոյան Հայաստան է ժամանել Ղազախստանի արտաքին գործերի նախարար Երմեք Կոշերբաևը, այս մասին հայտնում են արտաքին գործերի նախարարությունից։ Հայաստանի եւ Ղազախստանի արտաքին գործերի նախարարների քննարկումները մեկնարկել են աշխատանքային ընթրիքի ձևաչափով։ Հանդիպումները շարունակվել են այսօր, տեղի է ունեցել Միրզոյան Կոշերբաև առանձնազրույցը, որին կհետևի ընդլայնված կազմով հանդիպումը։ Իսկ ապրիլի 9-ից 10-ը պաշտոնական այցով Հայաստանում կգտնվի Էստոնիայի արտաքին գործերի նախարար Մարգուս Ցահքնան։ Ապրիլի 10-ին Հայաստանի արտգործնախարարությունում կգանա արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի հետ հանդիպումը, որին կհաջորդի նախարարների համատեղ մամուլի ասուլիսը։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ կուլիսային որևէ հանդիպում տեղի չի ունեցել, ընդամենը եղել է աշխատանքային ճաշ, որտեղ բարեկամաբար զրուցել ենք տարբեր հարցերի շուրջ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա խոսել է նաև երկաթուղու կոնցեսիոն կառավարումը երրորդ երկրի հանձնելու հնարավորության, սահմանադրական փոփոխությունների եւ ներքաղաքական իրավիճակի մասին։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ տեղի է ունեցել աշխատանքային ճաշ, որտեղ բարձր մակարդակով եւ բարեկամաբար քննարկվել են մի շարք հարցեր։ Չի եղել կուլիսային հանդիպում։ Այս մասին կառավարության նիստից հետո լրագրողների հետ զրույցում հայտնեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը վստահեցրեց, որ Պուտինի հետ կայացած հանդիպումը եւ բանակցությունները հաջող են անցել եւ ընդդիմության շահարկումները, թե սա Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի նախագահի միջև դեմ արդեն վերջին հանդիպումն էր, իրականությանը չի համապատասխանում։ Ընդգծեց Փաշինյանը եւ հավելեց, որ Պուտինի հետ բարձր մակարդակի հանդիպում են պայմանավորվել հունիսի երկրորդ կեսին։ Վարչապետը հակադարձելով ընդդիմությանը նշեց, որ Ռուսաստանի նախագահի հետ տեղի ունեցած բաց եւ հրապարակային խոսակցության ընթացքում ոչ մի արտառոց եւ նոր բան տեղի չի ունեցել։ Հղում անելով նախկինում իմ առած հայտարարություններին, ներկայումս Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները գտնվում են կառուցողական տրանսֆորմացիայի փուլում, եւ ես այդ process-ը գնահատում եմ դրական, եւ մենք մեր սկզբունքը շարունակաբար պահելու ենք, մենք երկխոսության բարեկամական երկխոսության տրամաբանությունից դուրս չենք գալու եւ շարունակելու ենք այդ ճանապարհով։ Վարչապետը խոսելով ԵԱՏՄ Հայաստան եւ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների մասին ընդգծեց, որ այդ կառույցների հետ քաղաքականությունները համատեղվելու են եւ երբ գա անհամատեղելիության շրջան, Հայաստանի քաղաքացիների հետ համապատասխան որոշումներ կկայացվեն։ Փաշինյանն անդրադարձ կատարեց նաև երկաթուղու կոնցեսիոն կառավարումը Ռուսաստանից վերցնելու հնարավորությանն ու երրորդ երկրի, այդ թվում Ղազախստանին հանձնելու հեռանկարին, որի արտգործնախարարը ժամանել է Հայաստան։ Ռուսաստանի թիկունքում որևէ բան չենք պատրաստվում անել եւ ի հեճուկս Ռուսաստանի Դաշնության համենայն դեպս այս փուլում, քանի դեռ երկխոսության հնարավորությունները լայն են եւ բաց են, մենք շարունակելու ենք աշխատանքը, իսկ Ղազախստանը օգոստոսից ի վեր չի թաքցրել իր հետաքրքրությունը թրիփի վերաբերյալ, ինչ կարող է նրանց հետաքրքրել։ Սա միջազգային հաղորդակցության նոր ուղի է բացվում եւ գիտեք, որ Ղազախստանը միջազգային տրանսպորտային ոլորտի խոշոր խաղացողներից է, խոշոր դերակատարներից է
Նիկոլ Փաշինյանը նշեց, թե մարդիկ ուզում են հասկանալ Թրամփի երթուղին ինչ հնարավորություններ է բացելու, որպեսզի իրենք էլ իրենց հաճախորդներին առաջարկեն ճանապարհներով անցման տարբերակներ։ Փաշինյանը հավելեց, Աստանան կարող է նաև ներդրումային հնարավորություններ ունենալ, որոնք կարող են լինել եւ Հայաստանում, եւ Ադրբեջանում։ Հաջորդի վարչապետն անդրադարձ կատարեց նաև նոր սահմանադրության ընդունմանը։ Պատասխանելով հարցին, թե քննարկվում է արդյոք դրա իրականացումը խորհրդարանի միջոցով, ընդգծեց, որ նոր սահմանադրության ընդունման միայն մեկ տարբերակ կա՝ համաժողովրդական հանրաքվեն։ Այսօրվա գործող սահմանադրությամբ բա որ խորհրդարանը որոշակի հոդվածներում կարող է փոփոխություններ անել։ Եվ հիմա կոնցեպտուալ ընդհանրապես վեճ կա, քննարկում կա, այդ թվում մեր թիմի ներսում, թե ընդհանրապես խորհրդարանին պետք է արդյոք վերապահել սահմանադրության որևէ հոդվածում փոփոխություն անելու լիազորություն։ Տարբեր տեսակետներ կան եւ քիչ չեն այն տեսակետները, ովքեր պնդում են, որ ոչ սահմանադրության մեջ որևէ փոփոխություն կարող է անել միայն ժողովուրդը։ Իսկ անդրադառնալով դիտարկմանը, թե ընտրությանը մասնակցող երկու ուժերից հնչում են պատերազմի սպառնալիքներ, Փաշինյանն ասաց, որ ժողովուրդը պետք է լսի քաղաքական ուժերին, տեսնի ում փաստարկներն են ավելի համոզիչ եւ գնա քվեարկության։ Ժողովրդավարությունը դրա մասին է։ Եթե մյուս քաղաքական ուժը ասում է Հայաստանը չպետք է բավարարվի 29743 քառակուսի կիլոմետրով, դա ի՞նչ է նշանակում։ Դա խուսափելի պատերազմ է, հարգելի գործընկերներ։ Նիկոլ Փաշինյանը խոսեց նաև հանրային հարթակում հնչեցրած իր այն հայտարարության մասին, թե մինչև տարեվերջ Սամվել Կարապետյանը ունե զրկվելու է։ Վարչապետը վստահեցրեց, որ իր հայտարարությունում սպառնալիքի տար չկա, այլ կա վախ, որ այդպես է լինելու։ Իսկ թե ինչու, պարզաբանեց։ Կարծում եմ, որ որով ձեր նշած անձը այն խոստումները, որ տվել է որոշ շրջանակների, որոնք նաև Հայաստանից դուրս գտնվող որոշ շրջանակների, որոնք որոշակի բան ունեն, լծակներ ունեն նաև իր ունեցվածքի վրա, ակնհայտ է, որ ինքը իր ստանձնած պարտավորությունները չի կատարելու եւ ակնհայտ է, որ այդ ամբողջ ունեցվածքը իր ձեռքից վերցվել։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նաև ռուս տարբեր պաշտոնյաների եւ լուծաբանների հնչեցրած հայտարարություններին, որոնք վերաբերում են հայ-ռուսական տնտեսական հարաբերությունների վատթարացմանը եւ մասնավորապես Ռուսաստանից ներկրվող բնական գազի գնի բարձրացման հնարավորությանը։ Վարչապետը հիշեցրել է, Հայաստանը Ռուսաստանի հետ ունի երկարաժամկետ պայմանագրեր, գազի գնի բարձրացման որևէ հիմք չկա։ Նրա խոսքով երկու սուբյեկտ չեն կարող իրար հետ հարաբերվել այն տրամաբանությամբ, որ կողմերից մեկը մտածի, որ մյուսը խախտելու է բոլոր պայմանավորվածությունները։ Կառավարության այսօրվա նիստում ընդունվել են կարևոր որոշումներ։ Գործադիրը 172 միլիոն դրամ է հատկացրել Հրազդանի կիրճում հանգստի գոտի կառուցելու համար, հաստատել է չեղարկված շվերտների փոխհատուցման կարգը, նաև հայտարարել գյուղացիներին մինչև 2 միլիոն դրամ անտոկոս վարկեր հատկացնելու մասին։ Բացի այդ որոշումը կայացվել աջակցություն տրամադրել զոհված զինծառայողների ընտանիքներին տապանակարերի ծախսերի փոխհատուցման նպատակով։ Կառավարությունը որոշեց 172 միլիոն դրամ հատկացնել Երևանի քաղաքապետարանին Հրազդանի կիրճում հանգստի գոտու կառուցման ծրագրի իրականացման համար։ Իրականացվելիք նախագիծը ներկայացրեց Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը, նշելով, որ այն ներառում է կիրճի համալիր բարեկարգում, նոր լանդշաֆտային եւ ճարտարապետական լուծումներով, զբոսայգիներով, սպորտային հարթակներով, կինոդիտման գոտիով եւ սրճարանով։ Նրա խոսքով արդեն իսկ իրականացվել են ֆլորայի եւ ֆաունայի ուսումնասիրություններ, նաեւ սահմանագծվել է տարածքը։ Ծրագիրը ներառում է կիրճի բարեկարգման ընդհանուր ծրագիր, նոր լանդշաֆտ եւ ճարտարապետական լուծումներ, հարմարավետ զբոսայգի, հանգստի գոտիներ, սպորտային միջոցառումների անցկացման հարթակներ, կինոդիտման վայր, ինչպես նաև սրճարան, որը կդառնա սոցիալական շփումների կենտրոնը կիրճում եւ նմանատիպ ենթակառուցվածքի կարիք այնտեղ կար եւ բազմաթիվ այդ կիրճում սպորտով զբաղվողների նաև պահանջն ու խնդրանքներ սա, պարոն վարչապետ, ընդհանուր առմամբ սա մեր ընդհանուր կիրճի վերակազմավորման, վերաձևավորման կոնցեպտի մեջ է մտնում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ կիրճն արդեն իսկ ակտիվ օգտագործվում է քաղաքացիների կողմից, որպես մարզվելու եւ հանգստի վայր, եւ այժմ խնդիրն այդ միջավայրն առավել հարմարավետ դարձնելն է։ Դա հսկայական մեծ տարածք է եւ շատ մեծ պոտենցիալ ունի եւ Երևան քաղաքում ընդհանուր առմամբ
եւ օդի որակի եւ կյանքի որակի բարելավման առումով շատ մեծ պոտենցիալ ունի եւ մենք այդ նախագիծը պետք է սկսենք իրականացնել եւ այսպիսով սկսում ենք իրականացնել։ Խոսելով Երևանի կանաչապատման մասին Ավինյանը նշեց, որ վերջին 4 տարիների աշխատանքն ավելին է, քան դրան նախորդող 22 տարիները միասին վերցրած։ Քննարկման ընթացքում անդրադարձ կատարվեց նաեւ մայրաքաղաքում խցանումների խնդրին։ Տիգրան Ավինյանը նշեց, որ Երևանում տարեկան գրանցվում է 12000 նոր ավտոմեքենա եւ խցանումների պատճառներն են մեքենաների աճող քանակը, վարելու մշակույթն ու ենթակառուցվածքների սահմանափակությունը։ Փաշինյանն էլ իր հերթին նշեց, որ որևէ քաղաք անսահմանափակ հնարավորություններ չունի մեքենաների սպասարկման համար եւ կարեւորեց համակարգային լուծումների ներդրումը, այդ թվում արհեստական բանականության կիրառումը երթևեկության կառավարման մեջ։ Հանրային տրանսպորտը պետք է ունենա առանձնացված գծեր, հանրային տրանսպորտը պետք է լինի ամենահարմարավետ միջոցը քաղաքով տեղաշարժվելու համար եւ նաեւ կառավարությունը տեղել ջանք չի խնայում, ուզում եմ տեղեկացնել պարոն վարչապետ, որ 45 տրոլեյբուսները, որոնք որ ձեր հանձնարարականով եւ կառավարության ֆինանսավորմամբ Երևան քաղաքը ստանում է, մի փոքր ուշանալու են կապված Իրանում իրավիճակի հետ, բայց մայիսի կեսերին 45 տրոլեյբուսները կհասնեն Երևան։ Վարչապետի խոսքով ներկայում մետրոյի աջափնյա կայարանի կառուցումը դիտարկվում է որպես ռազմավարական կարևոր նախագիծ։ Օրակարգում ընդգրկված էր նաև ճանապարհաշինության ոլորտին վերաբերող հարցը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը ներկայացրեց ճանապարհների շերտագրման նոր սարք ձեռք բերելու նախագիծը, որը թույլ կտա առավել ճշգրիտ գնահատել ճանապարհների վիճակն ու ընտրել համապատասխան նորոգման տարբերակը, անհրաժեշտության դեպքում քանդել ու նորից կառուցել։ Փաշինյանն էլ կրկին հայտարարեց, որակի հարցում կոմպրոմիս չի լինելու։ Հաջորդ թիվ կառավարությունը համահայկական խաղերի համաշխարհային կոմիտեին կառուցապատման իրավունքով տարածք տրամադրեց։ Շրջակա միջավայրի նախարար Համբարձու Մաթևոսյանն էլ իր հերթին նշեց, որ ծրագրի արժեքը 5 տարվա համար կազմում է 165 միլիոն դրամ։ Սոցիալական ուղղությամբ կառավարությունը որոշեց փոխհատուցում տրամադրել 2023 թվականի սեպտեմբերի ռազմական գործողությունների ընթացքում զոհված զինծառայողների ընտանիքներին, որոնք տապանաքարերը տեղադրել են սեփական միջոցներով։ Նախնական հաշվարկով դրա համար կուղղվի մոտ 10 միլիոն դրամ։ Բացի այդ, որոշվեց մինչև 250,000 դրամ փոխհատուցում տրամադրել այն քաղաքացիներին, որոնց չվերթները չեղարկվել են Մերձավոր Արևելքում ռազմական գործողությունների հետևանքով։ Նիստի ընթացքում անդրադարձ եղավ նաև գյուղատնտեսության ոլորտին։ Հայտարարվեց, որ գյուղացիներին կտրամադրվեն մինչև 2 միլիոն դրամի անտոկոս վարկեր ոլորտի զարգացումը խթանելու նպատակով։ Ծրագիրը նախատեսված է 26-27 թվականների համար, յուրաքանչյուր շահառուին տրամադրվող վարկային սահմանաչափ այս ծրագրով պարոն վարչապետ 1-ից 2 միլիոն դրամ է, այսինքն նվազագույնը 1 միլիոն դրամ, առավելագույնը 2 միլիոն դրամ եւ ամբողջ տոկոսադրույքը կառավարությունը սուբսիդավորում է, բայց ծրագրի պայմանն է, որ տոկոսադրույքը պետք է լինի առավելագույնը 14%, այսինքն կառավարության ծախսը չի կարող գերազանցել 14%-ային կետը եւ այդ ամբողջ 14%-ային կետն էլ կառավարությունը կսուբսիդավորի, որի արդյունքում մեր գյուղացիական տնտեսությունները 0%-ով վարկ կարողանան ձեռք բերել, վարկի մարման ժամկետը մինչև 3 տարի է։ Այսինքն, եթե մեր քաղաքացիները վերցնեն 2 միլիոն դրամ, առաջին 6 ամսվա ընթացքում ոչինչ չեն վճարի։ Տոկոսադրույքները կվճարի պետությունը, իսկ 6-րդ ամսից սկսած նրանք սկսեն վճարել մայրգումարը։ Ի դեպ, վարչապետի խոսքով 2018 թվականից հետո պետբյուջեում գեներացված լրացուցիչ 6.6 միլիարդ դոլարից 4 միլիարդը տարբեր ծրագրերով վերադարձվել է քաղաքացիներին։ Լուսինե Գրիգորյան, Ֆրինյուզ, Ազատ լուրեր։ Թուրքական մամուլում վերջին օրերին կրկին ակտիվացել են Ալիջան Մարգարա սահմանային անցակետի հնարավոր բացման վերաբերյալ քննարկումները։ Թեման ներկայացում է թե քաղաքական, թե տնտեսական տեսանկյունից, սակայն հրապարակված նյութերը վկայում են, որ առկա պատրաստակամությունն անզուգահեռ անցակետի պաշտոնական բացման ժամկետը դեռևս հստակեցված չէ։ Թուրքիա-Ադրբեջան միջխորհրդանական բարեկամության խմբի ղեկավար Շամիլ Այրիմը Միլի Մեջլիսում Ադրբեջանի, Թուրքիայի եւ Հյուսիսային Կիպրոսի Թուրքական Հանրապետության խորհրդարանների աշխատանքային խմբերի համատեղ նիստի ժամանակ հայտարարել է, թե եթե Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղություն եւ երկարաժամկետ կարգավորում հաստատվի, ապա Թուրքիայի եւ Հայաստանի միջև սահմանները կբացվեն։ Ալիջան Մարգարա սահմանային անցակետի հնարավոր բացման վերաբերյալ թուրքական մամուլում նոր քննարկումներ են սկսվել։ Թուրքական ագոսն ապրիլի 2-ին իր հրապարակման մեջ հիշեցրել է, որ դեռևս դեկտեմբերի 25-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը հայտարարել էր, թե հայ-թուրքական հարաբերությունները հասել են կոնկրետ քայլերի փուլին, սակայն դրանից ամիսներ անց Թուրքիա-Հայաստան ցամաքային սահմանի Ալիջան Մարգարա անցակետը շարունակում է փակ մնալ։ Նույն հրապարակման համաձայն թեման արդեն հասել է նաև Թուրքիայի խորհրդարանական օրակարգ, քանի
քանի որ դեմ կուսակցության Իգդիրից падգամավոր Ելմս Հունը դիմել է Թուրքիայի առևտրի նախարարությանը, պարզաբանում պահանջելով, թե ինչու անցակետը դեռևս չի բացվել, այն դեպքում, երբ ավելի վաղ խոսվել էր ենթակառուցվածքային պատրաստությունների մասին։ Ագոսի նյութում խոսվում է նաև, որ Ալիջան Մարգարե անցակետը հայ-թուրքական կարգավորման գործընթացի ամենազգայուն եւ կարևոր ուղղություններից մեկն է, ոչ միայն դիվանագիտական, այլև սոցիալ-տնտեսական իմաստով։ Հրապարակման մեջ նշվում է, որ սկզբունքային մակարդակում խոսվել է անցակետն առաջին փուլում երրորդ երկրի քաղաքացիների համար բացելու տարբերակի մասին, սակայն տեղում տեսանելի գործնական զարգացում առայժմ չի արձանագրվել։ Ապրիլի 3-ին էլ թուրքական մեկ այլ պարբերականի Մեդիա Գյունլուրում հրապարակված նյութում թեման արդեն ներկայացվել է ավելի լայն տարածաշրջանային եւ տնտեսական դիտանկյունից։ Պարբերականը գրում է, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև այժմ Վրաստանի տարածքով իրականացվող անուղղակի առևտրի ծավալը գնահատվում է մոտ 300-ից 350 միլիոն դոլար եւ սահմանի բացման դեպքում այդ ցուցանիշը կարող է զգալիորեն աճել։ Նույն հրապարակման մեջ նշվում է, որ սահմանի բացումը կարող է առևտրաշրջանառությունը հասցնել մինչև 1 միլիարդ դոլարի, նաեւ նպաստել լոգիստիկ եւ հաղորդակցային նոր կապերի ձևավորմանը։ Սակայն պարբերականը նաեւ ընդգծել է, որ գործընթացի ձգձգման պատճառները միայն տեխնիկական չեն, դրա պատճառներից մեկը տարածաշրջանային զարգացումներն են, մասնավորապես հրապարակման մեջ որպես գործոն նշվում է Իրանի շուրջ անվտանգային լարվածությունը, դրա հնարավոր ազդեցությունը նոր միգրացիոն հոսքերի եւ սահմանային ռիսկերի վրա, նաեւ այն, որ տարածաշրջանային ընդհանուր անկայունությունն ազդել է հայ-թուրքական սահմանային անցակետի բացման օրակարգի ժամանակացույցի վրա։ Միևնույն ժամանակ, ըստ նույն հրապարակման, չնայած այդ ուշացումներին, կողմերի միջև շփումներ եւ դրական տրամադրվածությունը պահպանվում են։ Ավելի վաղ նույն թեմային անդրադարձել էր նաև Իգդիր նահանգում լույս տեսող Yeşil İğdır գազեթեսին։ Թուրքական այդ պարբերականը գրել էր, որ վերջին ամիսներին Ալիջան սահմանային անցակետում իրականացվում են արագացված նախապատրաստական աշխատանքներ, սակայն այն մինչև օրս բաց չէ։ Հրապարակման համաձայն ենթակառուցվածքային աշխատանքները շարունակվում են, սակայն շահագործման հստակ ժամկետը չի հայտարարվել, իսկ վերջնական որոշումը շարունակում է մնալ Թուրքիայի պետական մարմինների մակարդակում։ Նույն աղբյուրը թեման ներկայացրել էր նաև տնտեսական համատեքստում, նշելով, որ անցակետի վերաբացումը կարող է աշխուժացնել առևտուրն Իգդիրում եւ հարակից շրջաններում, կրճատել փոխադրումների ուղիները եւ խթանել այցելություններին ու զբոսաշրջությանը։ Այս թեմային ավելի վաղ անդրադարձել էին նաև հայկական լրատվամիջոցները, մասնավորապես փետրվարի 9-ին Armenpress-ը հղում անելով թուրքական աղբյուրներին գրել էր, որ Թուրքիայի Իգդիրի նահանգապետ Ֆիրատ Թաշոլարը տեղում ծանոթացել է Փակ Ալիջան անցակետում իրականացվող վերականգնման եւ արդիականացման աշխատանքներին։ Ըստ նույն հրապարակման նահանգապետը նշել է, որ աշխատանքները կարող են ավարտվել կարճ ժամկետներում, իսկ անցակետի բացումը տնտեսական խթան կհանդիսանա տարածաշրջանի համար։ Հայկական կողմից պաշտոնական մակարդակով թեմային անդրադարձել էր պետ նախագահ Էդուարդ Հակոբյանը։ Փետրվարի 10-ին նա եւս մեկ անգամ հաստատել էր, որ հայկական կողմը պատրաստ է ցանկացած պահին ամբողջությամբ ապահովել Մարգարայի անցակետի աշխատանքը, երբ համապատասխան քաղաքական ազդակ տրվի։ Բարբերաբար այցեր են լինում եւ դրա մասին մենք բաց իրազեկում ենք հանրությանը։ Դրա նպատակը նա է, որ մենք ցանկացած պահի ամբողջությամբ պատրաստ լինենք գործարկելու այդ կետը եւ ես նշեմ, որ այդ ենթակառուցվածքը դեռ նախանցած տարի ըստ էության պատրաստվել է։ Մենք ամբողջությամբ վերազինված պատրաստ կետ ունենք եւ ունենք նաեւ ըստ անհրաժեշտության աշխատակիցների խումբ, ովքեր երբ որ լինի որոշում, որ պետք է այդ սահմանը բացվի, մենք այդ ծառայությունը մատուցենք։ Մինչ այդ էլ Հայաստանի հատուկ ներկայացուցիչ Ռուբեն Ռուբինյանը հունվարի 19-ին հայտարարել էր, որ Երևանը շարունակում է կողմ լինել հայ-թուրքական սահմանների բացմանը եւ դիվանագիտական հարաբերությունների հաստատմանը, որքան հնարավոր է շուտ, սակայն խուսափել էր որևէ վերջնաժամկետի հրապարակումից։ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացը եւ Հայաստան-Ադրբեջան գործընթացը տարբեր գործընթացներ են, բայց բնականաբար քանի որ նույն տարածաշրջանում են, կարող են փոխազդել միմյանց վրա եւ մենք կարծում ենք, որ Հայաստան-Թուրքիա կարգավորման գործընթացում առաջընթաց է, ոչ միայն չի վնասի Հայաստան-Ադրբեջան գործընթացին, այլ նաեւ կօգնի եւ նոր ազդակ կտա։ Բացի դա, չենք կարող նաեւ չնկատել, որ Հայաստան-Ադրբեջան գործընթացում ահռելի առաջընթաց կա օգոստոսի 8-ի հռչակագիրը խաղաղության վերաբերյալ, երկաթգծի առնվազն մասնակի ապաշրջափակումը եւ այսպես շարունակ։
Իդեպ Թուրքիան Հայաստանի հետ ցամաքային սահմանը փակել էր դեռ 1990-ականների սկզբից, իսկ հայ-թուրքական կարգավորման գործընթացում սահմանի բացումը դիտարկվում է որպես առանցքային քայլերից մեկը։ Այդ պատճառով Ալիջան Մարգարը անցակետի շուրջ ցանկացած նոր ակտիվություն ուշադրության կենտրոնում է հայտնվում թե քաղաքական, թե տնտեսական տեսանկյունից։ Սակայն ապրիլի 9-ի դրությամբ ոչ թուրքական, ոչ հայկական կողմը բացման պաշտոնական ամսաթիվ դեռ չի հայտարարել։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Չնայած Վաշինգտոնի եւ Թեհրանի միջև ձեռք բերված հրադադարին տարածաշրջանը դեռ հեռու է կայունությունից, Իսրայելի հարվածները Լիբանանում, նաեւ միմյանց նկատմամբ հնչող փոխադարձ մեղադրանքները կարող են տապալել նոր մեկնարկող բանակցային գործընթացը։ Միացյալ Նահանգներն էլ եվրոպացի դաշնակիցներին խնդրել է մի քանի օրվա ընթացքում Հորմուզի նեղուցի անվտանգության ապահովման համար կոնկրետ ծրագրեր ներկայացնել։ Մերձավոր Արևելքում իրավիճակը շարունակում է մնալ լարված, չնայած Միացյալ Նահանգների եւ Իրանի միջև ձեռք բերված երկշաբաթյա հրադադարի մասին հայտարարությանը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ համաձայնել է հրադադարին, ընդգծելով, որ ամերիկյան զինված ուժերը կատարել եւ նույնիսկ գերակատարել են իրենց առջեւ դրված բոլոր ռազմական խնդիրները։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը այս գործողությունը բնութագրել է որպես էպիկական կատաղություն, նշելով, որ այն ի սկզբանե նախատեսված էր 4-ից 6 շաբաթ տևողությամբ։ Հրադադարն ըստ Վաշինգտոնի պետք է ճանապարհ հարթի վերջնական համաձայնագրի համար։ Միացյալ Նահանգները հայտարարել է, որ Իրանի ներկայացրած 10 կետից բաղկացած առաջարկը դիտարկվում է որպես բանակցությունների հիմք եւ կողմերի միջև հիմնական տարաձայնությունների մեծ մասը նախապես համաձայնեցված է։ Իր հերթին Իրանը հայտարարում է, որ հասել է պատմական հաղթանակի, ստիպելով Միացյալ Նահանգներին ընդունել իր պահանջները։ Միաժամանակ կողմերի հայտարարություններն էականորեն հակասում են միմյանց։ Վաշինգտոնը պնդում է, որ իր կարմիր գծերը, մասնավորապես Իրանում ուրանի հարստացման դադարեցումը, չեն փոխվել, մինչդեռ Թեհրանը հակառակը ընդգծում է իր միջուկային ծրագրի շարունակականությունը։ Միջազգային արձագանքը հիմնականում զուսպ լավատեսական է։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է, որ Բերլինը ողջունում է հրադադարը եւ կոչ է արել անցնել պատերազմի ավարտին միտված դիվանագիտական բանակցությունների։ Բանակցությունները նախատեսվում է անցկացնել Պակիստանի մայրաքաղաք Իսլամաբադում ապրիլի 10-ից միջնորդի դեր ստանձնած Պակիստանը Միացյալ Նահանգներ Իրան բանակցություններից առաջ Իսլամաբադում սահմանափակել է դեպի կառավարական շենքերի համալիր մուտքը։ Ապրիլի 9 եւ 10-ը հայտարարվել են ոչ աշխատանքային, սակայն իրավիճակը շարունակում է բարդանալ տարածաշրջանի այլ ուղղություններով։ Չնայած Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև հրադադարին Իսրայելը շարունակում է հարվածներ հասցնել Լիբանանին։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է, որ հրադադարը չի տարածվում Լիբանանի վրա, ինչը կտրուկ քննադատության է արժանացել Իրանի կողմից։ Իրանը մեղադրում է Իսրայելին հրադադարի խախտման մեջ եւ զգուշացնում, որ Լիբանանի դեմ հարվածների շարունակման դեպքում կարող է դուրս գալ համաձայնագրից։ Իրանական աղբյուրների փոխանցմամբ Բեյրութում եւ այլ քաղաքներում զանգվածային ռմբակոծությունների հետևանքով զոհվել է 254 մարդկա, 1165 տուժած։ Դոնալդ Թրամփն էլ հայտարարել է, ամերիկյան նավերը, ինքնաթիռներն ու զինվորական անձնակազմը լրացուցիչ զինամթերքով, զենքով եւ այն ամենով, ինչ անհրաժեշտ է արդեն իսկ զգալիորեն քայքայված թշնամու մահացու հետապնդման եւ ոչնչացման համար, կմնան Իրանում եւ նրա շրջակայքում մինչեւ այն պահը, երբ ձեռք բերված իրական համաձայնագիրը լիովին կատարվի։ Լարվածությունը մեծանում է նաև Հորմուզի նեղուցի շուրջ։ Թրամփը հայտարարել է, որ հրադադարի կարևոր պայմաններից է նավագնացության ազատությունը նեղուցում, մինչդեռ իրանական կողմը ժամանակավորապես սահմանափակել է նավերի անցումը։ Միևնույն ժամանակ ամերիկյան ռազմական ղեկավարությունը պնդում է, որ հասցվել է լուրջ հարված Իրանի ռազմական ենթակառուցվածքներին։ Միացյալ Նահանգների զինված ուժերի տվյալներով ոչնչացվել է Իրանի հակաօդային պաշտպանության եւ հրթիռային ենթակառուցվածքների զգալի մասը։ Չնայած հրադադարին Վաշինգտոնն ընդգծում է, որ իր զորքերը շարունակում են մնալ մարտական պատրաստության բարձր մակարդակում, նշելով, որ սա ընդամենը դադար է, ոչ թե վերջնական խաղաղություն։ Ստացվում է, որ Մերձավոր Արևելքում ձևավորվում է փխրուն հավասարակշռություն։ Մի կողմից դիվանագիտական գործընթացի մեկնարկ, մյուս կողմից շարունակվող ռազմական գործողություններ եւ փոխադարձ մեղադրանքներ։ Առաջիկա օրերին Իսլամաբադում կայանալիք բանակցությունները կարող են որոշիչ լինել, պարզելու համար, արդյոք այս հրադադարը կվերածվի երկարաժամկետ խաղաղության, թե տարածաշրջանը կրկին կվերադառնա լայնածավալ պատերազմի։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանի ԱԳՆ-ն ցավակցել է Լիբանանում ավիահարվածներից զոհվածների ընտանիքներին, ասվում է գերատեսչության X սոցիալական հարթակում արված գրառման մեջ։ Խորապես վշտացած ենք ապրիլի 8-ին Լիբանանում ավիահարվածների հետևանքով 100-ավոր զոհերի եւ 1000-ից ավելի վիրավորների կապակցությամբ։ Մեր ցավակցությունն ենք հայտնում զոհվածների ընտանիքներին եւ մաղթում արագ ապաքինում տուժածներին, նշել է արտգործնախարարությունը։ Գերատեսչությունը հույս է հայտնել, որ լարվածությունը կթուլանա եւ բոլոր ռազմական գործողությունները կդադարեցվեն։
Իսրայելի պաշտպանության բանակն էլ հայտարարել է, որ Բեյրութում իրականացված օդային հարվածի հետևանքով սպանվել է Հեզբոլլահի առաջնորդ Քասեմի անձնական քարտուղար եւ խորհրդական Հարշին։ Թիրախային հարվածն իրականացվել է Լիբանանի մայրաքաղաքի Թալետ Խայաթ թաղամասում, զուգահեռաբար Իսրայելի ռազմաօդային ուժերը գիշերվա ընթացքում հարվածներ են հասցրել Լիտանի գետի վրայով անցնող երկու կենտրոնական անցումների։ Իսրայելական կողմի պնդմամբ այդ ուղիները օգտագործվում էին Հեզբոլլահի կողմից հազարավոր միավոր զենքեր, հրթիռներ եւ արձակման կայանքներ հարավային Լիբանան տեղափոխելու համար։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կրկին սպառնացել է վերսկսել ռազմական գործողությունները, եթե Իրանի հետ խաղաղության համաձայնագիրը խափանվի։ Միաժամանակ Իրանի խորհրդանի խոսնակ Ղալիբաֆը հայտարարել է, որ Իսլամաբադում նախատեսված բանակցություններին ընդառաջ Վաշինգտոնը արդեն խախտել է Իրանի 10 կետանոց առաջարկի 3 հիմնական դրույթները, խախտվել է հրադադարը Լիբանանում, Իրանի օդային տարածք անօդաչու թռչող սարքեր թափանցել, ուրանի հարստացման Իրանի իրավունքը չի ճանաչվում։ Նման իրավիճակում երկկողմ հրադադարը կամ բանակցությունները անհիմն է, նշել է Ղալիբաֆը։ Իրանի արտգործնախարարն էլ Միացյալ Նահանգներին կոչ արել ընտրություն կատարել հրադադար պահպանելու կամ Իսրայելի միջոցով շարունակել պատերազմը։ Նա դատապարտել է Լիբանանի, Իսրայելի հարվածները։ Անդրադառնալով Լիբանանի շուրջ իրավիճակին, ԱՄՆ փոխնախագահը հայտարարել է հրադադարը չի վերաբերում Լիբանանին։ Անկախ այս ամենից ապրիլի 10-ին Իսլամաբադում Իրան-ԱՄՆ բանակցությունները դեռևս չեն չեղարկվել։ Միջազգային նորությունները տեսաշարով։ Ռուսական անօդաչու թռչող սարքերի հարվածների հետևանքով Ուկրաինայի Օդեսայի մարզում մեկ քաղաքացի է զոհվել, վնասվել է էլեկտրական ենթակայանը։ Այս մասին հայտնել է մարզի ղեկավար Օլեգ Կիպերը, նշելով, որ ենթակայանի վթարային ծառայությունները տուժել են, սակայն աշխատակիցների շրջանում զոհեր չկան։ Էներգետիկ ընկերությունը եւս հաստատել է, որ ենթակայաններից մեկը վնասվել է, ընդգծելով, որ վերականգնողական աշխատանքները կսկսվեն համապատասխան հրահանգներից հետո։ Զոհ է գրանցվել նաեւ Զապորոժիայի մարզում, իսկ Դնեպրոպետրովսկի մարզում ռուսական ԱԹՍ-ներն ու հրետանին գրեթե 40 հարված են հասցրել տարբեր բնակավայրերի ուղղությամբ։ Հարվածներ են գրանցվել նաև Սլավյանսկում, Խերսոնի եւ Սումի մարզերում, որոնք շարունակում են մնալ ակտիվ մարտական գործողությունների գոտիներ։ Ուկրաինայի զինված ուժերի հարձակումների հետևանքով Ռուսաստանի Բելգորոդի մարզում վիրավորվել է 3 մարդ, 1 խաղաղ բնակիչ եւ Օրլան ստորաբաժանման 2 մարտիկ։ Այս մասին հայտնել է մարզպետ Վյաչիսլավ Գլատկովը։ Նրա խոսքով Գրայվորոն քաղաքում դրոնը հարվածել է ավտոմեքենա, ինչի հետևանքով տղամարդը ստացել է դեմքի, գլխի եւ կրծքավանդակի բեկորային վնասվածքներ։ Տուժածը տեղափոխվել է հիվանդանոց եւ հետագայում կուղարկվի Բելգորոդ։ Բացի այդ, Շեբեկինոյում ծառայողական առաջադրանք կատարելիս վիրավորվել են Օրլան ստորաբաժանման 2 մարտիկներ։ Նրանք ստացել են տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Վերջին 24 ժամվա ընթացքում Կասպից ծովում Ադրբեջանի ափերին մոտ գրանցվել է 5 երկրաշարժ։ Այս մասին հայտնել են Հանրապետական սեյսմոլոգիական ծառայության կենտրոնից։ Տվյալների համաձայն առաջին երկրաշարժը տեղի է ունեցել երեքշաբթի երեկոյան 4.3 մագնիտուդով եւ 72 կիլոմետր խորությամբ։ Հաջորդը գրանցվել է չորեքշաբթի առավոտյան 5.3 մագնիտուդով եւ 70 կիլոմետր խորությամբ։ Օրվա ընթացքում արձանագրվել են եւս 3 երկրաշարժեր՝ 13:05-ին, 14:21-ին եւ 18:11-ին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը ապրիլի 8-ին Օվալաձև աշխատասենյակում կհանդիպի ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Մարկ Ռուտեի հետ, որի ընթացքում կքննարկվեն նաև դաշինքից Ամերիկայի Միացյալ Նահանգների հնարավոր դուրս գալը։ Այս մասին հայտարարել է Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթն, ընդգծելով, որ նախագահը սպասում է անկեղծ եւ ազնիվ զրույցի։ Հանդիպումը տեղի կունենա ՆԱՏՕ-ի շուրջ շարունակվող քննարկումների եւ դաշինքի ապագայի վերաբերյալ տարբեր գնահատականների ֆոնին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների բանակի նախկին զինծառայող Քորթնի Ուիլյամսը մեղադրվում է ազգային պաշտպանության գաղտնի տեղեկությունները լրագրողին փոխանցելու համար։ Ամերիկայի Միացյալ Նահանգների արդարադատության նախարարության տվյալներով այդ տեղեկությունները տրամադրվել են գիրք գրելու նպատակով, որտեղ ներկայացվել են նրա ծառայած ռազմաբազայում առկա թմրավաճառքի, սպանությունների եւ կոռուպցիոն երևույթների մասին փաստեր։ Դատախազության փոխանցմամբ 40-ամյա Ուիլյամսը խախտել է լրտեսության մասին օրենքը 2022-ից 2025 թվականներին բազմիցս կապ հաստատելով լրագրողի հետ։ Նրանք ունեցել են ավելի քան 10 ժամ հեռախոսազրույցներ եւ փոխանակել շուրջ 180 հաղորդագրություն։ Ուիլյամսը նախկինում ծառայել է Հյուսիսային Կարոլինայի Ֆորտ Բրեգ ռազմաբազայում, ունենալով գաղտնի տեղեկությունների հասանելիություն։ Մեղադրանքի համաձայն նա նաեւ սոցիալական ցանցերում է հրապարակել սահմանափակ տվյալներ։ Այսքանը ցտեսություն։